Հումորիստ հաղորդավար պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը նույն ինքը մենչը շնորհավորել է դստեր նշանածին ծննդյան առիթով։ Նա փեսայի լուսանկարներ հրապարակել Instagram-ի իր էջում։ Հավելենք, որ Անդրանիկը նշել է ծննդյան 20-ամյակը։ Նշենք, որ մենչի դուստրը Էլինան ամուսնության առաջարկություն էր ստացել Անդրանիկից դեռ ամիսներ առաջ։ Հարցազրույցներից մեկում մենչը ասել է, որ դեռևս չեն պլանավորում նշանադրություն ու հարսանիք։ Անելիքները դեռ չեն պլանավորել, հարսանիքի մասին խոսելը շուտ է։ Երկուսն էլ շատ անելիքներ ունեն, դեռ պետք է համարսարան ընդունվեն, ասել էր մենչը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։